Ամերիկացի եւ գերմանացի բիզնեսմենները Հայաստանում խոշոր ներդրումանելու ճանապարհին են։ Մտադիր են արտադրել ձեռքերի հականեխիչ նյութեր, որոնց հումքը ներմուծելու են Իրանից։ Կհիմնվի նաեւ հիգիենիկ նյութերի տարաների արտադրություն։ Մենք պիտի սկսենք Հայաստանի շուկայի մեջ, մեկ տարվա մեջ արդեն արտադրության մեջ կրնանք լալ։ Գերմանացի գործարար Հայներ Օփհարթի երկրորդ այցն է Հայաստան։ Նախորդ սեպտեմբերին էր։ Հիմա եկել է հստակեցնելու ներդրումային ծրագիրը գործնական փուլ տեղափոխելու պայմանները։ Գերմանիայում իր հիմնած Օփհարթ Technologies ընկերությունը գործարաններ ունի 7 երկրներում՝ Ֆիլիպիններից մինչև Շվեյցարիա ու Կանադա։ Ամեն 10 տարին մեկ մի նոր երկիր ենք փնտրում արտադրություն սկսելու համար։ Երբ ուսումնասիրում էինք Հայաստանը, հասկացանք, որ սա Եվրասիական տնտեսական միության կենտրոնն է, որտեղ նախատեսում ենք արտադրության սկզբնական փուլում ներդնել 2-3 միլիոն դոլար։ Այս ներդրողների կողքին է Հայաստանի զարգացման հիմնադրամը։ Ծանոթացնում են հայաստանյան բիզնես միջավայրի պայմաններին, հարկային վարչարարությանը եւ շուկայի ծավալին։ Հայաստանի զարգացման հիմնադրամը ընդհանրապես 1 բադուանի սկզբունքն է իրարում բոլոր ներդրողների ուղղությամբ։ Իրենք մենք ներգրավում ենք շատ կարճ ժամանակի մեջ, մի ասենք 1 շաբթի կամ 10 օրվա մեջ բոլոր այն գործընկերները կամ հասարակությունները, որոնք իրենք պետք է տեսնեին։ Ամերիկա-գերմանական ներդրումներով Հայաստանում ստեղծվող արտադրանքը արտահանվելու է Եվրասիական տնտեսական միություն եւ Իրան։ Դիլիթ Ասլանյան, Վանավակյան, ժամը դրասական։